Հունվարի 13-ին Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության նոր-նորքի բաժինը ազանգ ստացվեց, որ ծոծրակի շրջանի փակ վնասվածքով բուժօգնության է դիմել Երևանաբնակ Ռոբերտ Իսկանդարյանը։ Հիվանդանոց մեկնած ոստիկաններին նա հայտնեց, որ երկու հոգի շենքի մուտքում հարձակվել են, խփել գլխին ու գրպանից հափշտակելով 1.800.000 դրամ փախել։ Ձեռնարկված միջոցառումներով ժամեր անց ոստիկաններին հաջողվեց պարզել, որ Իսկանդարյանի պատմածը չի համապատասխանում իրականությանը։ Շուրջ 1 տարի աշխատելով մի ընկերությունում որպես մենեջեր, հյուրասրել էր 1.050.000 դրամ։ Գումարը չվերադարձնելու համար էլ կեղծակերպել ու հորինել էր այդ պատմությունը։ Ռոբերտ Իսկանդարյանը տվել է ինքնախոստովանական բացատրություն, հետաքննությունը շարունակվում է։ Եղանակային պայմաններից ելնելով անվտանգ երթևեկության ապահովման նպատակով Դավթաշենի կամրջի վրա թույլատրելի առավելագույն արագությունը նախկին 60 կմ/ժ-ի փոխարեն դեկտեմբերին փոխարինվեց 40 կմ/ժ թույլատրելի առավելագույն արագությամբ։ Այս տարվա հունվարի 16-ին կամրջի վրա ճանապարհային նշանների փոփոխություն կկատարվի։ Հաշվի առնելով մասնագետների կողմից կատարված ուսումնասիրությունների արդյունքները, ճանապարհային ոստիկանությունը որոշեց փորձնական տարբերակով Երևան քաղաքի Դավիթաշեն կամուրջի վրա 40 կմ/ժ թույլատրելի առավելագույն արագությունը սահմանափակող նշանները փոխարինել 40 կմ/ժ արագություն առաջարկող տեղեկատվական նշաններով։ Նշված հատվածում թույլատրելի առավելագույն արագությունը կլինի 60 կմ/ժ, հետևաբար արագաչափ սարքը կգործի 60 կմ/ժ արագությունը սահմանվածից ավելի գերազանցելու դեպքում։ Հիշեցնենք, որ ճանապարհային նշանները կփոխվեն հունվարի 16-ին։ Մեր համակարգացիներին բարի երթ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 13-ից 14-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 7, խարդախության 3 և կավատության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 9 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Ոստիկանության աշտարակի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Արագածոտնի մարզի Կարին համայնքի բնակչուհի 1933 թվականին ծնված Լենիկ Միքայելի Խաչատրյանը, ովքեր որևէ տեղեկություն ունեն Լենիկ Խաչատրյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության աշտարակի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 590670 հեռախոսահամարով։ Հունվարի 14-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և Թումանյանի բաժնի ծառայողները, իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, Երևանի Իսակովի պողոտայից հայտնաբերեցին և բերման ենթարկեցին հետախուզման մեջ գտնվող Ալավերդու բնակիչ Վարդան Անտոնյանին։ 2015 թվականի հոկտեմբերի 11-ին ժամը 20:30-ից 21-ն ընկած ժամանակահատվածում Աղթալա քաղաքի կամրջի մոտ ապօրինի կերպով ձեռք բերած ու պահած ինքնաձիգով դիտավորությամբ կյանքից զրկելու նպատակով Վարդան Անտոնյանը կրակոցներ արձակել համակարգախոսու մեքենայի ուղությամբ։ Փաստի արդիվ հոկտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունում հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ և 34-104-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով։ 1982 թվականին ծնված Վարդան Անտոնյանի նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։